սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Թուրքիան սրում է իր վիճակը Սոչիից առաջ Մոսկվայի կարմիր գիծը Կովկասում։ Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն Սոչիի Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովի հետ հանդիպման մեկներուց առաջ հայտարարել է, որ քննարկելու է Ադրբեջանի սահմանային անվտանգության հարցերը։ Թե ինչի մասին է խոսում Չավուշօղլուն դժվար է ասել։ Համենայն դեպս նրա հայտարարության թողարկում այն է, որ Անկարան այժմ էլ փորձում է այսպես ասած մխրճվել հայ-ադրբեջանական սահմանազատման գործընթաց, ընդ որում, որ Անկարան պատրաստվում է Ռուսաստանի Դաշնության առաջ դնել այսպես ասած նոր հարցադրումներ եւ նոր նշաձողեր։ Նկատելի է ադրբեջանական պաշտպանական գերատեսչության տարօրինակ հաղորդագրություններից, որ Սոչիի հանդիպմանը ընդառաջ արվել են իբրև թե հայկական ուժերի կամ խմբավորումների գրողների տեսքով։ Բացառված չէ, որ խոսքը պատերազմի ժամանակից ի վեր ադրբեջանական օկուպացիայի ենթարկված արցախյան տարածներում հայ զինծառայողների խմբերի մասին է, որոնք թաքնված են։ Հնարավոր է, որ ադրբեջանցիները փորձում են գերի վերցնել եւ մեր զինվորները դիմադրում են, իսկ ադրբեջանցիները ներկայացնում են իրավիճակը իբրև հարձակում։ Միաժամանակ, ըստ տարբեր համացանցային ռեսուրսների, ադրբեջանցիները պարզապես կրակել են իրար վրա, սակայն փորձել են զոհերը վերագրել իբրև թե հայկական գրոհին։ Բացառել պետք չէ ընդհուպ այն, որ եղել են միջադեպեր վարձկանների եւ ադրբեջանցի զինվորականների միջեւ։ Հայաստանի եւ Արցախի պաշտպանության նախարարությունները հայտնել են, որ հայկական ստորաբաժանումները խստորեն պահում են հրադադարը եւ չեն արել որևէ ռազմագործողություն, որևէ կրակոց անգամ։ Բոլոր դեպքերում Սոչիում հանդիպումից առաջ, որտեղ Արցախի հարցը լինելու է առանցքային, հատկանշական է տեղեկատվական դաշտում թուրք-ադրբեջանական սադրիչ գործողությունները, հատկապես հաշվի առնելով, որ Ռուսաստանի համար Արցախում կայուն իրավիճակը հուշ կարևոր է։ Տեղի է ունենում Արցախում Ռուսաստանի հաստատման գործընթաց և Մոսկվայի համաժողումները ավելորդ բեռ են, հաշվի առնելով իրավիճակի նրբությունը։ Թուրքերը ու ադրբեջանցիները իհարկե հազիվ թե ծավալեն գործողություններ, որոնք հարվածի տակ կդնեն ռուս խաղապահներին, թեև այդ առումով իհարկե իրավիճակը առնվազն երկիմաստ է։ Ի վերջո, կան նախադեպեր, երբ Ռուսաստանը կուլ է տվել Թուրքիայի հարվածները ռազմական օդանավի դեսպանի իսպանության տեսքով։ Ի վերջո, Կրեմլի լեզվի տակ ոսկոր չկա և կարող են ասել, թե պատերազմի դադարի ռուս-թուրքական ջանքը փորձում են տապալել երրորդ ուժեր։ Դա իհարկե կհնչի անհեթեթ, սակայն Մոսկվան հրապարակայնորեն խոստովանում է, թե որքան թանկ է իր համար Թուրքիան, իսկ այդ խոստովանությունը բնականաբար գալիս է թուլությունից։ Անկարան այդ թուլությունից օգտվել ու օգտվում է տևական ժամանակ, իհարկե առայժմ զգուշորեն պահպանելով կարմիր գծերը, որ ունի Ռուսաստանը Կովկասում։ Ամբողջ հարցը ու հայկական անվտանգության համար սպառնալիքը այն է, որ այդ գծերը ոչ միշտ են տեսանելի ու հստակ, և որպես կանոն դրանք կարմիրով հաճախ ներկվում են հայկական արյան հաշվին։Քանի ռուս զինվորական է զոհվել Արցախի համար, իսկ քանի հայ մարտիկ է զոհվել, որ այս հողը հայկական մնա։ Առավոտի հետ զրույցում Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը չի բացառել, որ արցախցիները ռուսական անձնագրեր կստանան։ Նա ասել է, որ Արցախը չի ստորագրել Եռակողմ համաձայնագիրը և հիմա սպասում է իր հարցերի պատասխաններին։ Անձնագրերի ու Արցախի ապագայի հարցը հիմա ամենաակտուալն է, և քաղաքական որոշումը չպետք է խախտի Արցախի բնակիչների ինքնորոշման անխակտելի իրավունքը։ Արցախի ղեկավարությունը պետք է հստակ պատասխանի, արդյոք Արցախը ուզում է հայկական մնալ և կապված լինել Հայաստանի հետ, թե պատրաստ է այլ տարբերակներ էլ քննարկել։ Հայերը գնահատում են, որ Ռուսաստանը կանգնեցրել է արյունահեղությունը, բայց որն է Մոսկվայի նպատակը։ Այդ նպատակների թվում է Ղարաբաղի անարյուն կլանումը, օրինակ ռուսական անձնագրերի բաժանման միջոցով։ Դա չի ավարտվի Ռուսաստանի կազմ Արցախի մտնելու մասին խնդրանքով։ Հայաստանում ու Արցախում շատ շրջանակներում այդ սցենարը ներկայացվում է գրեթե որպես փրկություն։ Պուտինը բազմիցս ասել է, որ միջազգային իրավունքի համաձայն Ղարաբաղը ադրբեջանական հող է, ակնարկելով, որ Արցախի համար Ռուսաստանին այլընտրանքը վերադարձն է Ադրբեջանի կազմ։ Հայաստանը դուրս է բերվում խաղից, դրա հետ միասին էլ հարցը արցախցիներին կզրկեն հայկական անձնագրերից։ Ռուսաստանը չի ուզում հայտարարել Արցախի միացման մասին, որովհետև կստացվի, որ օկուպացրել է ադրբեջանական հողեր, բայց կարելի է փորձել արցախցիներին ռուսական անձնագրեր բաժանել և տիրանալ ռազմավարական տարածքի։
Դա կլինի թերևս ամենաանարյուն օկուպացիան Ռուսաստանի համար, քանի ռուս զինվորական է զոհվել Արցախի համար, իսկ քանի հայ մարդիկ է զոհվել, որ այս հողը հայկական մնա։ Ի տարբերություն Մոսկվայի, եվրոպական երկրներում կասկածում են, որ Արցախը Ադրբեջանի տարածք է եւ բանաձևեր են ընդունում կոչ անելով ճանաչել Արցախի անկախությունը, բայց Արցախի կարգավիճակի մասին խոսելու արևմուտքի փորձերը լրության են մատնվում ոչ միայն Մոսկվայում ու Բաքվում, այլ նաեւ Երևանում եւ Ստեփանակերտում։ Արցախը ցանկանում էր միավորվել Հայաստանի հետ, հիմա ինչպես Պուտինն ու Ալիևն են նշում, Արցախյան հակամարտություն այլևս չկա։ Արցախը կտրվել է Հայաստանից, մնում է հաջորդ քայլը, կարգավիճակի որոշումը, որը կապված լինելու Հայաստանի հետ։ Ներքին կարտեզը արտաքին վերադասավորումների ֆոնին։ Հորդանի արտահերտ ընտրության հարցում քաղաքական խորհրդակցություն սկսելու մասին հայտարարությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը փորձում էր ուծել իհարկե մի քանի խնդիր։ Նախ նա որոշակի դադար պահելով 17-ի ակցիաների ֆոնին և համոզվելով դրանց սակավամարտության հարցում փորձեց անցնել հակագրոհի, սակայն ոչ արագ հակագրոհի։ Նա ժամանակ է փորձում շահել, մի կողմից բարձրաձայնելով արտահերտ ընտրության մասին, մյուս կողմից սակայն չխոսելով ոչ միայն կոնկրետ ժամկետի, այլ նաև կոնկրետ ճանապարհի որոշակիության վերաբերյալ։ Վարչապետ Փաշինյանը նշեց առնվազն երկու ճանապարհ, կամ եղած ժամանադրության վարչապետի հրաժարականի և երկու անգամ վարչապետ չընտրելու միջոցով խորհրդարանի փաստացի ինքնալուծարման ճանապարհը, կամ ժամանադրության փոփոխությամբ խորհրդարանին արտահերտ ընտրություն նշանակելու իրավասություն տալու ճանապարհը։ Ընդ որում, այդ հանգամանքն էլ իր հերթին կարող է ունենալ ենթա ճանապարհներ։ Դա նշանակում է արդյոք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այդուհանդերձ դիտարկում է մինչև անգամ 2021 թվականին արտահերտ ընտրության չգնալու, այսինքն տարբեր քննարկումներով հարցը 2022 տեղափոխելու տարբերակը բացառել պետք չէ։ Համենայն դեպս Հայաստանում խորհրդարանի արտահերտ ընտրության հարցում էական նշանակություն կունենա նաև ռեգիոնալ և աշխարհակաղակական միջավայրը, որտեղ պետք չէ մոռանալ 2021 թվականի հունվարից մուտք է գործում կամ ինչ-որ իմաստով նույնիսկ կարելի է ասել վերադառնում է նոր խաղացող ԱՄՆ դեմոկրատական վարչակազմը Ջո Բայդենի գլխավորությամբ։ Դա իհարկե իր հերթին նշանակելու է միջազգային իրադրության փոփոխություն, ու թեև ԱՄՆ պարագայում խոսքը սովորաբար գնում է տակտիկական փոփոխության մասին և համարվում, որ նահանգների ռազմավարությունը կախված չէ վարչակազմերի կուսակցականությունից կամ նախագահների անհատականությունից, այդուհանդերձ առնվազն Թրամփի օրինակը վկայեց, որ այդ գործոնները ունենում են հաճախ շատ նկատելի և շոշափելի ազդեցություն, առավել ևս, որ շատ ավելի նվազ կարողությամբ խաղացողների և ռեգիոնալ տերությունների համար անգամ ԱՄՆ տակտիկական փոփոխությունը իսկ ունենում է շոշափելի ազդեցություն և թողնում նկատելի հետ։ Հայաստանի ներքաղաքական զարգացումների ճանապարհային քարտեզը անշուշտ գծվելու է, առնվազն հաշվի առնելով այդ իրողությունները, և ոչ թե հենց այդ իրողություններից ազդված։ Սա, ի վերջո, միանգամայն բնական իրողություն է ոչ միայն Հայաստանի համար, այլ գործնականում մեր կալիբրի բոլոր խաղացողների։ Վերջին հաշվով հարկ է արձանագրել, որ Արցախի դեմ պատերազմում Ադրբեջանի այսպես կոչված հաղթանակը ոչ թե ադրբեջանական պետության ձեռբերումն էր, այլ այդ պետության աշխարհակաղակական պատեհությունը, մի շարք գործոնների, այդ թվում հայկական պետականության հետխորհրդային շրջանի հիմնարար սխալների բերումով։ Նոր խաղացողի մուտքը կարող է էական նշանակություն ունենալ ռուս-թուրքական հարաբերության համար, որը իր հերթին Հայաստանի համար 2021 թվականին ունենալու է առանցքային նշանակություն, հաշվի առնելով երկու այդ ռեգիոնալ խաղացողների հարաբերություններում հայկական անկեղծության պահի կամ հակահայկական առերեսման 1921 թվականի մոսկովյան հանցավոր պայմանագրի 100-րդ տարելիցը, որ կլինի 2021-ի մարտին։ Երկու տարվա ընթացքում հասանք նրան, որ պատերազմի ընթացքում մեկուսացվեցինք։ Աննորմալ է, ԵՄ-ի համար մենք ու Ադրբեջանը նույն հարթության վրա ենք։
ԵՄ դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը Բրյուսելում ԵՄ Հայաստան գործընկերության խորհրդի նիստին ժամանելիս ասել է, որ փորձել է երկկողմ հանդիպում անցկացնել Հայաստանի եւ Ադրբեջանի ԱԳ նախարարներ Արա Այվազյանի եւ Ջեյհուն Բայրամովի հետ, բայց չի ստացվել։ Բացի այդ, Բորելը նշել է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի օգնությամբ ձեռք բերված հրադադարի պայմանագիրը կանխել է մարդկային հետագա զոհերը։ Շեշտել է, որ այն պետք է ամբողջությամբ պահպանվի։ Թեմայի շուրջ առաջին լրատվականը զրուցեց գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Պարոն Գրիգորյան, արդյոք սա նշանակում է, որ ԵՄ-ն փորձում է ակտիվություն ցուցաբերել ԼՂ հակամարտության կարգավորման գործընթացում։ Պետք է նախ հասկանալ, թե Բորելը որ ժամանակահատվածի մասին էր խոսում։ Դա էական նշանակություն ունեցող հանգամանք է։ Օրինակ, պատերազմի ժամանակ Ժնևում փորձ եղավ հանդիպում անցկացնել Ադրբեջանի արտգործնախարարը գնաց Ժնև, մերոնք ոչ։ Հետո Ֆրանսիայի նախագահը պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանին եւ Իլհամ Ալիևին կանչեց իր մոտ, սակայն այդ հանդիպումը տեղի չունեցավ։ Ես դժվարանում եմ նշել, թե Բորելը կոնկրետ որ ժամանակահատվածի մասին էր խոսում, որովհետև եղել են տարբեր նախաձեռնություններ եվրոպական տարբեր երկրների ու կառույցների միջոցով։ Դրա ակտուալությունը ինչքանով է հիմա պահպանված։ Այո, Եվրամիությունը ուզում է մեզ հետ աշխատել, բայց շատ բան էլ մեզնից է կախված։ Հայտնի ՍԵՊԱ համաձայնագիրը մենք իրականացնելու ենք, թե ոչ։ Եվրոպան պատրաստ է նաև Ադրբեջանի հետ աշխատել։ Մեր արտգործնախարարին ընդունելուց հետո ընդունեցին նաև Ադրբեջանի արտգործնախարարին։ Այնտեղի հետ կապված էլ կան շատ լուրջ պլաններ։ Ես գիտեմ մեկ հստակ բան. Եվրամիությունը որպես գործընկեր Հայաստանի համար շատ կարևոր է, և մենք դա պետք է հասկանանք։ Հիմա գիտեք, որ բոլոր երկրները ավարտեցին համաձայնագրի վավերացումը։ Հիմա պետք է մեկ ամփոփ հայտարարություն Եվրամիության կողմից։ Ինչով է կարևոր այդ փաստաթուղթը, և նրանով, որ կան կարևոր դրույթներ դատաիրավական բարեփոխումների մասին, և նաև նրանով, որ այնտեղ կան շատ կոնկրետ սոցիալական ծրագրեր գյուղատնտեսության, տուրիզմի ոլորտում։ Դա է պատճառը, որ մենք ինչքան շուտ այդ համաձայնագիրը իրականացնենք, այնքան լավ։ Լավ է, որ արտգործնախարարը գնաց Բրյուսել, հանդիպումներ ունեցավ, բայց հիմա նաև ծրագիրը պետք է հունի մեջ գցենք։ Հիմա նույնիսկ կարևոր չէ այս կամ այն նախաձեռնությունը հայ-ադրբեջանական կամ Լեռնային Ղարաբաղի կոնտեքստում ստացվեց, թե ոչ։ Հիմա շատ կարևոր են երկկողմ հարաբերությունները, Եվրամիություն, Հայաստան։ Ես կարդացել եմ Բորելի հայտարարությունները և Հայաստանի, և Ադրբեջանի հետ կապված, և ցավալի է, որ մենք Ադրբեջանի հետ գրեթե նույն հարթության վրա ենք։ Դա աննորմալ երևույթ է մեզ համար։ Ադրբեջանը երբեք չի փայլել ժողովրդավարությամբ, որ ասենք լավ, իրենց մոտ էլ կա ժողովրդավարություն։ Համաձայն չեք, որ այս ընթացքում մեր կողմից այդ ուղղությամբ բավարար աշխատանք չի իրականացվել։ Վերջին պատերազմի ընթացքում կատարվել են լայնամասշտաբ հարձակումներ Արցախի հայության նկատմամբ։ Այդ հարցը պետք է շոշափվեր։ Մեզ համար կարևոր են հենց երկկողմ հարաբերությունները Եվրամիության հետ։ Հիմա խոսում ենք, որ չկան ներդրումներ, ունենք խնդիրներ հետ պատերազմական ծանր իրավիճակում, կա կազմակերպություն, հզոր ու ազդեցիկ, որը կոնկրետ ծրագրեր է ուզում իրականացնել։ Նաև Արցախում է հնարավոր որոշակի աշխատանքների իրականացումը։ Հայաստանը դուրս է բերել զորքերը 7 շրջաններից, կարող է նաև այդ ուղղությունը բացվել, դա է կարևորը, իսկ նախորդ տարիների ընթացքում աշխատանքը բավարար չի եղել։ Իսկ Ռուսաստանը ինչպես կնայի Եվրամիության ակտիվությանը Ղարաբաղյան հարցում։ Եթե մենք անընդհատ նայենք, թե Ռուսաստանը ինչպես կարձագանքի մեծ հաշվով ապրելը անիմաստ կդառնա, կարող ենք ինքնասպանություն գործել ու ավարտել մեր կյանքը։ Ես հիմա խոսում եմ առաջին հերթին Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների մասին։ Այդ հարաբերությունները իրենց մեջ չեն պարունակում ռազմատեխնիկական համագործակցություն։ Ինչ առարկություն պետք է ունենա Ռուսաստանը։ Ես հասկանում եմ, որ Ռուսաստանը կարող է ինչ-որ առարկություն ունենալ ռազմատեխնիկական համագործակցության հետ կապված։ Կարող են ասել, մենք ինչ-որ չափով ապահովում ենք ձեր անվտանգությունը, ինչու հաշվի չեք առնում, ու դա նորմալ է, բայց երբ խոսքը գնում է տնտեսական համագործակցության, տուրիզմի, գյուղատնտեսության մասին, ինչ առարկություն պետք է ունենա Ռուսաստանը։ Ուզում եմ ասել, որ կան հարցեր, որ նույնիսկ անիմաստ է քննարկել, թե Ռուսաստանը ինչպես կվերաբերվի։
Պետք է աշխատես, աշխարհի հետ համագործակցես։ Վերջին 2 տարվա ընթացքում զարմանալիորեն մենք ոչ մի ակտիվություն, ոչ մի ուղղությամբ չցուցաբերեցինք։ Դրա համար էլ ամբողջ պատերազմի ընթացքում մեկուսացված ենք։ Հիմա պետք է զրոյից սկսենք այդ հարաբերությունները կառուցել, նույն Եվրամիության, Չինաստանի ու Իրանի հետ։ Չեմ կարող ասել, թե ինչու մենք վերջին 2 տարվա ընթացքում հասանք նրան, որ մեկուսացվեցինք նաև պատերազմի ժամանակ։ Պետք է վերլուծենք ու սկսենք աշխատել։ Մոսկվան շտապեցնում է Անկարային։ Քիչ ժամանակ է մնացել։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մեյլութ Չավուշօղլուն հայտարարել է իր ռուս գործընկերոջ Սերգեյ Լավրովի հետ Ադրբեջանի սահմանների անվտանգությունը քննարկելու մտադրությունների մասին, հաղորդում է 10-ը։ Մենք համագործակցում ենք Ռուսաստանի հետ շատ ոլորտներում, նույնիսկ եթե որոշ հարցերում մեր հայացքները տարբերվում են։ Մենք նաև կքննարկենք Ադրբեջանի և Հայաստանի թեման։ Անհրաժեշտ է, որպեսզի Ադրբեջանի սահմանների անվտանգությունը ապահովի միջազգային իրավունքի միջոցների շրջանակում։ Այդ հարցում մենք դիտարկում ենք քայլերը, որոնք անհրաժեշտ կլինի ձեռնարկել, ասել է նա։ Լավրովը և Չավուշօղլուն հանդիպելու են դեկտեմբերի 29-ին Սոչիում։ Այս օրերին Սյունիքում տեղի է ունենում սահմանների տեղորոշման գործընթացը, որը ըստ վարչապետի իրականացվում է բանավոր պայմանավորվածությամբ։ Դրա արդյունքում Սյունիքի ճանապարհները անցնում են ռուս-թուրքական վերահսկողության տակ։ Տեղորոշումը անցկացվում է ռուս-թուրքական պայմանավորվածություններով։ Հայաստանը մասնակից չէ դրան։ Հայաստանի մասնակցությունը բացառվում է այդ պայմանավորվածությունների տրամաբանությամբ։ Այդ մասին բացահայտ խոսում են թե ռուսները, թե թուրքերը։ Այսպես կոչված անվտանգության միջանցներից մեկը անցնելու է Սյունիքով։ Ենթադրվում է, որ դրան հետևելու է այսպես կոչված Ադրբեջանի ճանաչումը Հայաստանի կողմից։ Հեռանկարում այլ անվտանգության միջանցների ձևավորմամբ ենթադրվում է, որ հերթը հասնելու է Հայաստանի և Թուրքիայի սահմաններին, որոնք որոշվել են 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրերով, որոնց տակ Հայաստանի ստորագրությունը չկա։ 2021-ի մարտին լրանում է Մոսկվայի պայմանագրի 100-ամյակը։ Մոսկվան շտապեցնում է Անկարային ավարտին հասցնելու սահմանների դեմարկացիան։ Ռուսական պետության ներքին ու արտաքին անորոշությունների ու հնարավոր փլուզումների ֆոնին, ըստ ամենայնի, Նիկոլ Փաշինյանը սա նկատի ուներ, երբ ասում էր, որ Սյունիքում և Հայաստանում ստեղծվում է անվտանգության նոր համակարգ, հետխորհրդային ժամանակաշրջանը հայ-ռուսական ՀԱՊԿ անվտանգության համակարգեր է, որոնցում մակաբուծում էր և շարունակվում է մակաբուծելու հույսեր փայփայել հայկական ողորմելի քաղաքական դասը։ Ինչու է արմատական ընդդիմությունը կոպտացնում լեզուն։ Դեկտեմբերի 22-ին Հանրապետության հրապարակում տեղի ունեցած 17-ի ձևաչափի հանրահավաքը աչքի ընկավ գերսրված և սպառնալիքներով լեցուն հետորաբանությամբ։ Ընդհուպ ձևաչափի վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանի հետորաբանության ներառումով։ Այդ հետորաբանությունը գործնականում բացառում է որևէ երկխոսության հնարավորություն, որը կարող է տեղի ունենալ իրավիճակի հանգուցալուծման ուղղությամբ։ Այդ հետորաբանությունը էլ ավելի է կարծացնելու իշխանության դիրքորոշումը։ Սակայն այստեղ, բացի դեմ-առ-դեմ տրամաբանությունից, կա նաև հանրային արձագանքի խնդիրը։ Բանն այն է, որ այդ գերսրվող և սպառնալիքներով լցվող հետորաբանությունը գուցե բավարարում է ձևաչափի ուժերի համակիրներին, սակայն ոչ լայն հանրությանը։ Իսկ անցնող շաբաթները վկայում են, որ 17-ի ձևաչափը չունի լայն հանրային աջակցություն։ Զանգվածային ակցիաները սակավամարտ են, այն իմաստով, որ դրանց մասնակիցների թիվը բավարար չէ իշխանությանը փողոցով որևէ բան պարտադրելու, առավել ևս հրաժարական պարտադրելու համար։ Մինչդեռ 17-ի ձևաչափի համար հանրային լայն աջակցություն ստանալու տեսանկյունից արդեն իսկ առանցքային խանգարող հանգամանք է նախկին իշխող համակարգի հետ նույնացվելը, առավել ևս, որ կան հենց այդ համակարգից եկող ուժեր։ Այդ պարագայում առավել ևս վանող է դառնում հետորաբանությունը, որը լցված է սպառնալիքներով և առավելագույնս հեռու է քաղաքականությունից։ Ըստ այդմ, հարց է ծագում, ինչու է կիրառվում այդ մեթոդը կամ մարտավարությունը։ Դա գալիս է անելանելիության, անհեռանկարանության զգացումից։ Քաղաքական մարտավարության անարդյունավետության զգացումն է արմատական ընդդիմությունը մղում վաբանք տրամաբանությամբ հետորաբանության մեջ ավելի ու ավելի մխրճվելու, թե կան այլ հաշվարկներ կամ ակնկալիքներ։
Հնարավոր է, որ կան։ Ըստ այդմ հարց է ցակում։ Ինչու է կիրառվում այդ մեթոդը կամ մարտավարություն։ Դա գալիս է անելաներության զգացումից։ Քաղաքական մարտավարության անարդյունավետության զգացումն է արմատական ընդդիմությունը մղում վաբանք։ Տրամաբանությամբ հրետորաբանության մեջ ավելի ու ավելի մխրճվելու, թե կան այլ հաշվարկներ կամ ակնկալիքներ։ Հնարավոր է, որ կան։ Ընդ որում, դրան շարքում կարող է լինել եւ զգայական գերդոզավորումով։ Գործընթացը զուտ անձնական տիրույթ տեղափոխելու միջոցով իշխանությունը որոշակի ուժային քայլերի սադրելը։ Թեև այդ պարագայում էլ թերևս միաժեք չէ հանրային հնարավոր լայն արձագանքը։ Բոլոր դեպքերում, եթե կան այլ հաշվարկներ, համենայն դեպս հրապարակային մակարդակում բաց արձակապես տեսանելի չէ որևէ հանգամանք, որը հիմնավոր կամ արդարացված կդարձնի այդ հաշվարկի վրա կիրառվող լեզուն և ոճը։ Առերևույթ այն առավելապես փակուղու վկայություն է։ Ինչ կա այսպես ասած ստորջրյա կամ կուլիսային մակարդակում, կա թե ոչ, սա արդեն այլ հարց է, որին հնարավոր է անդրադառնալ՝ տիրապետելով այդ մակարդակում ինսայդերական տեղեկատվությանը։ Էդմոն Մարուկյանը տվեց անցավ բոլորին։ Լուսավոր Հայաստան Կուսակցության և Խմբակցության նախագահ Էդմոն Մարուկյանը հայտարարություն է տարածել Արցախում ռազմական, ռազմավարական դիրքերի փոփոխության արդյունքում Սյունիքում առաջացած անվտանգային մարտահրավերների կապակցությամբ և առաջարկել Ռուսաստանի հետ պաշտպանական բնույթի պայմանագրերը միավորել մեկ անվտանգային պայմանագրում և բանակցություններ սկսել Սյունիքում ռուսական ռազմաբազա ստեղծելու վերաբերյալ։ Նա նշում է, որ նոր պայմանագիրը կարող է պատմական պոտենցիալ ունենալ և ԼՀԿ-ն սկսում է դրա ուղղությամբ աշխատանքը։ Զարմանալի է, որ Էդմոն Մարուկյանը առաջարկում է ռուսական ռազմաբազա հիմնել միայն Սյունիքում, իսկ ինչու ոչ նաև Գեղարքունիքում, Տավուշում, Վայքում, Արարատի մարզում։ Խնդիրն այն է, որ եթե Էդմոն Մարուկյանը ճիշտ է գնահատել ոչ միայն հայ-ռուսական 200-ամյա բարեկամության մեխանիկան, ոչ միայն հայ-ռուսական պաշտպանական պայմանագրերի էությունը, այլև սեպտեմբերի 27-ից իրականում 2015-ից սկիզբ առած ռուսական նոր քաղաքականությունը Հայաստանի հանդեպ, որի փուլերից մեկը պատերազմն էր ու երակողմ հայտարարությունը, ապա պետք է նման ընդլայնված առաջարկ աներ։ Ընդհանրապես պետք էր առաջարկել հետ բերել 7-րդ բանակը։ Բանն այն է, որ Պուտինի ու Լավրովի համակեցության և հաղորդակցությունների բացման վերաբերյալ հայտարարությունները ներառում են նաև այդ շրջանները։ Խորհրդային տարիներին ծայրամասերում պատահական տեղերով ճանապարհներ չեն կառուցում, որոնցով պետք է անցնեն միջանցքները, իսկ ընդհանրապես Հայաստանի տարածքի նախատեսվող մասնատումը մի քանի պրոտեկտորատների հրատապ են դարձնում 7-րդ բանակի մուտքը։ Այս առումով Էդմոն Մարուկյանի առաջարկը թերի է և պետք է շտապ լրացնել, թեև այս տեսքով էլ նա տվեց անցավ թե իշխանությանը, թե 18-ի ձևաչափին։ Ընդ որում, ներքաղաքական ամլության մեջ այս ինքնաբուխ առաջարկը նոր հեռանկարներ է բացում անկախ պետականության զարգացման ու ապագայի համար։ Պաշինյանը պետք է փաստերով խոսի, իսկ Հայաստանի ԱԱՑ-ն պետք է կակաբեազերծե։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրության հղած ուղերձում խոսել է այն մասին, որ արտաքին հատուկ ծառայությունները անում են գործողություններ, միտված Հայաստանում ներքին ապակայունացմանը, որով փորձում են թուլացնել Հայաստանը։ Կառավարության ղեկավարը, սակայն, չի մանրամասնել, թե ինչ հատուկ ծառայությունների մասին է խոսքը։ Իրավապաշտպան ՀԿԱ Վաղաձորի գրասենյակի ղեկավար Արտուր Սակունցի կարծիքով նման բնույթի հայտարարություններ կարող են անել հասարակական քաղաքական գործիչները, առանձին փորձագետներ, բայց երբ վարչապետը նման հայտարարություն անում, պետք են կոնկրետ փաստեր։ Եվ ոչ միայն փաստեր զուտ նման գործողությունների մասին, այլ նաև այդ գործողությունների մասին ազգային անվտանգությանը պատճառած վնասի հիմքով հարուցված քրեական գործեր։ Պետք է լինեն փաստեր կոնկրետ գործողությունների մասին, ոչ թե դատողություններ արվեն։ Միայն հարուցված քրեական գործերի շրջանակներում կարող են հստակեցված լինել, թե ովքեր են, որ երկրների հետախուզական ծառայություններն են, ովքեր են այդ կոնկրետ անձինք Հայաստանի Հանրապետությունում, որոնք հետախուզական ծառայությունների գործողություններին մասնակցել կամ աջակցել են, ինչպիսի գործողություններ են կատարել, որոնք ուղղված են եղել պետության անվտանգության սահմանադրական կարգի դեմ։ Սա պետք է լինի չափանիշ և ցուցիչ, առաջին հարթակային հետևորդություն ասացնա։
Մեր զրուցակցի խոսքով նմանատիպ դատողությունները ամեն մեկը յուրովի է ընկալում, իսկ դա լավ մթնոլորտի ձևավորմանը չի նպաստում։ Տեղ է թողնում կամայական մեկնաբանությունների ու տարաբնույթ գնահատականների, ինչը ամենևին էլ կոնստրուկտիվ համարել չեն կարող։ Դիտարկմանը, թե վարչապետը նմանատիպ հայտարարություն էլի է արել, սակայն դրան գործողություններ չեն հետևել, իրավապաշտպանը պատասխանեց։ Ես անկեղծ ասած չեմ հիշում, ինչ քրեական գործեր են հարուցվել։ Հայաստանի պատմության ընթացքում, որպես օրինաչափություն, հիմնականում բացահայտվում էին կամ քրեական գործեր էին հարուցվում ադրբեջանական կամ թուրքական հետախուզությունների կողմից հավաքագրված անձանց նկատմամբ, այսինքն այն մարդկանց, որոնք ինչ-որ տվյալ են տրամադրել իշխանության կամ անվտանգության վերաբերյալ։ Բայց ռուսական հետախուզական ծառայությունների ԳՌՈՒ-ի և ՖՍԲ-ի ամերիկյան կամ գերմանական ծառայությունների գործողությունների հետ կապված այդպիսի փաստեր չեմ հիշում։ Բայց հասկանալի է, որ Հայաստանում առավել ակտիվ են ռուսական հետախուզական ծառայությունները։ Այլ երկրներում դրանք բացահայտվում են, Հայաստանում ոչ։ Նույն մեր հարևան Վրաստանում, հիշում եք, իրենց Վարդերի հեղափոխությունից հետո հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ կապված ինչպիսի բացահայտումներ եղան, նաև դիվանագետներ, որոնց պարզապես ստիպեցին հեռանալ, պահանջեցին, որ Վրաստանի տարածքը լքեն։ Մենք նման գործողություններ տեսել ենք նաև Բուլղարիայում, Չեխիայում, Մերձբալթյան երկրներում, բայց ոչ Հայաստանում։ Արթուր Սակունցի խոսքով խնդիրը այն է, որ այն երկրների արտաքին հետախուզական ծառայությունների գործողությունների բացահայտման ուղղությամբ արդյունավետությունը պայմանավորված է քո հակահետախուզության վիճակով, այսինքն ինչպիսի կարողություններ, ինչպիսի քաղաքական առաջադրանք ունեն։ Պարզ չէ, որ ռուսական ԳՌՈՒ-ից կամ ամերիկյանից լինի, ռիսկել չեն անի մոտ գալ, սա պետության թուրության մասին է խոսում։ Նույնը Իսրայելի ծառայության դեպքում, այն ելնում է իր պետության շահերից, անկախ կրակից, կլինի ռուսական, ամերիկյան թե անգլիական։ Իրավապաշտպանը նաև բերեց մի օրինակ. ԱԱՀ նախկին սպաները այս պահին զբաղված են ներքաղաքական հարցերով։ Նրանց հայտարարությունը հիմնավորում է այն կարծիքը, որ իրենք տարիներ շարունակ քաղաքական շարժարիքներով են ղեկավարվել և ոչ պետության շահերով։ Դրա համար էլ մենք միշտ ասում ենք, Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը պետք է ԿԳԲ-ը ազերծել։ Իրավապահ ամբողջ համակարգը պետք է ԿԳԲ-ը ազերծել։ Նայեք, ԱԱՀ նորանշանակ պետերը ուր են գնում, Մոսկվա։ Դուք չեք տեսել, որ նրանք գնան Փարիզ, Բրյուսել կամ Բեռլին։ Ոնց կարող են նա, բացի թուրքական ու ադրբեջանական ծառայություններից, այլ բացահայտումներ անել։ ՀՅԴ-ի անզգույշ հայտարարությունը, ինչի համար է այս ամենը։ ՀՅԴ ջոկատները պատրաստ են պաշտպանել Սյունիքի նոր սահմանները, օրերս հայտարարել էր ՀՅԴ ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, տեղեկացնելով, որ անդամները այցելել են Սյունիք և հանդիպել Կապանի քաղաքապետի հետ, քննարկել ստեղծված իրավիճակը։ Սյունիքի նոր սահմանները առաջացել են սահմանի դեմարկացիայի արդյունքում, որը, ինչպես հայտարարել է Հայաստանի Հանրապետության ԱԽ քարտուղարը, Եռակողմ հայտարարության տրամաբանական շարունակությունն է։ Այդ հայտարարությունը ռուս-թուրքական պլանն է ընդդեմ Հայաստանի։ Դեմարկացիան նույնպես արվում է այդ պլանով, որի հեռահար նպատակը ոչ միայն Արցախի լիակատար օտարումն է Հայաստանից, այլև արդեն Հայաստանի տարածքի մասնատումը։ ՀՅԴ-ի 17 կուսակցությունների ձևաչափի ակտիվ մասնակից է ազգային հնամիակ կուսակցություն, որը այդ ձևաչափում ընդունել է Եռակողմ հայտարարությունը և հավատարմություն հայտնել Ռուսաստանին։ Երբ Եռակողմ հայտարարության ստորագրումից հետո այս կուսակցությունները դուրս եկան բողոքի, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը բավականին կոշտ արտահայտվեց նրանց հասցեին, ասելով, որ ընդդիմությունը Հայաստանում սպեկուլյացիաներ է անում, և ՀՅԴ-ն շտապեց հավաստիացնել Մոսկվային, որ բողոքը իրանց դեմ չէ։ Սյունիքի նոր սահմանները պաշտպանելու մասին հայտարարելով, ՀՅԴ-ն փաստորեն հավատարմություն է հայտնում նաև Եռակողմի տրամաբանական շարունակությանը։ Սա անզգույշ հայտարարություն է, որը նահանջի տեղ չի թողնում։ Խոսքը սահմանների պաշտպանության մասին չէ, այլ քաղաքական դիրքավորման, նկատի ունենալով սահմանազատման հեռահար նպատակները։ Դա իհարկե պետք է Ռուսաստանին այս փուլում, բայց հարց է առաջանում, ինչի համար է ներքաղաքական այս պայքարը, եթե այս ձևաչափում չեն բարձրացվում, օրինակ, Արցախի կարգավիճակի, Եռակողմ հայտարարության և սահմանազատման խնդիրները։ Նույնը անում է նաև իշխանությունը։ Այդ պարագային միակ բացատրությունը մնում է իշխանության համար բանալ պայքարը։ Չի բացառվում, իհարկե, որ 17-ի ձևաչափում
Շատերը չեն հասկանում, թե ինչ է կատարվում։ Ռուսական պլանում բոլորը իրենց դերերն ունեն և դավաճանության իրենց բաժինը ու պահը։ Առանց դրա անհնար է այդ պլանի իրականացումը։ 17-ի ձևաչափում շուտով ստիպված կլինեն դուրս գալ այս տրամաբանությունից։ ԱՄՆ հետախուզությունը Արցախի իրավիճակի մասին։ 2021 ֆինանսական տարվա արտաքին հատկացումների մասին փաստաթղթում, որ հաստատել են ԱՄՆ կոնգրեսականները, երկրի հետախուզական ծառայություններին պահանջը ներկայացված 3 ամիսների ընթացքում պատրաստել և կոնգրես զեկույց ներկայացնել Լեռնային Ղարաբաղի շուրջ առկա իրավիճակի առնչությամբ։ Ամերիկացի կոնգրեսականների պնդմամբ առաջիկա ամիսների ընթացքում ազգային հետախուզության կողմից նախապատրաստվելիք այդ զեկույցում նախ և առաջ պետք է հստակորեն վերհանվեն Միացյալ Նահանգների և Դաշնակից պետությունների տարածաշրջանում ունեցած ռազմավարական շահերը։ Այդ հանգամանքը տալիս է հարցերի տեղի, նկատի ունենալով այն, թե հատկապես ինչ է դիտարկվում դաշնակիցների ռազմավարական շահեր ասելով։ Բանն այն է, որ ԱՄՆ ֆորմալ դաշնակիցները, որոնք շահեր էին հետապնդում Արցախի դեմ պատերազմում, հենց այդ պատերազմը հրահրողները սնուցողներն էին Թուրքիա, Իսրայել։ Վրաստանը, եթե դիտարկենք դաշնակիցների կատեգորիայում, ապահովում էր այդ ծնությունը։ Այդպիսով, եթե իմի բերենք իրավիճակը, ապա պետք է արձանագրենք, որ Արցախի դեմ պատերազմի արդյունքում շահել են ԱՄՆ ֆորմալ դաշնակիցները, կամ ավելի ստույգ, նրանցից մեկը եղել է պատերազմողը ու ըստ էության հաղթողը, իսկ մյուսը պատերազմ սնուցողը, և հազիվ թե Իսրայելը սնուցեր այդ պատերազմը հարվածային և մահաբեր սպառազինությամբ, մատակարարելով Ադրբեջանին, եթե չունենար շահ։ Այդպիսով, ինչ են ուզում պարզել կոնգրեսականները, եթե դիտարկենք դաշնակիցների ֆորմալ շրջանակը։ Միևնույն ժամանակ, իսկ կա ոչ ֆորմալ շրջանակ։ Այդ մասին եզրակացություն կամ գնահատական տալը շատ դժվար է, որովհետև մյուս խաղացողները ԱՄՆ մեղմ ասած թշնամական կատեգորիայում են Ռուսաստան, Իրան։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին և Հայաստանին, ապա նահանգները մեկը դիտարկում են թուրքական արբանյակի դերում, մյուսը ռուսական։ Ցավալիորեն սա մի իրականություն է, որը գոյություն ունի Արցախյան առաջին պատերազմի հաղթանակից հետո, և որը Հայաստանում չի արժանացել բավարար ուշադրության։ Եվ դա այն դեպքում, երբ խոսքը վերաբերում է համաշխարհային ազդեցության թիվ 1 գերտերությանը և նրա ռեգիոնալ ռազմավարությանը։ Ըստ այդմ, դրանից բխող հնարավորություններին կամ ռիսկերին։ Ասել, թե Հայաստանը ընդհանրապես չի դիտարկել այդ հանգամանքները, կլինի սխալ։ Դրանք դիտարկվել են թե Ռոբերտ Քոչարյանի նախագահության, թե Սերժ Սարգսյանի նախագահության, թե անգամ Նիկոլ Փաշինյանի վարչապետության 2.5 տարիների ընթացքում։ Արվել են որոշակի քայլեր, որոնք սակայն խիստ անբավարար են եղել ռազմավարական ազդեցություն թողնելու տեսանկյունից, արժանանալով Ռուսաստանի հակազդեցությանը։ Ինչ վերաբերում է Փաշինյանի ժամանակաշրջանին, ապա այստեղ թերևս իր դերը կարող էր ունենալ նաև ժամանակի սղության գործոնը, թեև անշուշտ առանցքային նշանակություն են ունեցել նաև տնտեսական հարցերի առնչվող որոշումներ, որոնց կայացումը կարող էր ունենալ ռազմաքաղաքական էական նշանակություն Հայաստանի անվտանգային հեռանկարների համար։ ԱՄՆ հետախուզության զեկույցը իհարկե հասանելի չի լինի ոչ միայն Հայաստանի հանրությանը, այլ անգամ կառավարական շրջանակին։ Թեև շոշափող տրամադրություններին ձեռնահաս լինելու համար թերևս պետք է անել շատ բան, առավել ևս, որ դեմոկրատական վարչակազմի հանգամանքը թույլ է տալիս ակնկալել ռեգիոնալ քաղաքականության հանդեպ ավելի շահեկան հայացքներ, որոնք թույլ կտան աշխատել հայկական շահերի առաջ մղման ուղղությամբ, թեև անկասկած առավել քան բարդ մեկնարկային կետից, քան մինչև պատերազմը։